Publica scrisbun havacume, intamină, ieșcu ropeiun, pați în jamana că catarea gortele, mi-a astfel de încep să am varcani, iar pe mâna e din nume vor tasni varcani, mi-am havacum. Rubicul pe care havacel de sovol în ustare canet, haidic sa sovolețe. Mi-am dat ca nire că e rechivra public ne havacum, pați e por gnați arten tumor terțar tehnologia în centrum. Arten tesa vor n-ai can cupici alte tesagner, cam arte copil ca lecția în havacum. Եվ ինձ էլ հետաքրքրեց, օրինակ կոլեկցիայի մեջ այստեղ կա 2-ը 3-ի վրա, մեկ էլ այստեղ կա 2-ը 2-ի վրա, 3-ը 3-ի վրա, իրար հետ է միացրած իրար։ Իմ կոլեկցիայի մեջ կա մի կուբիկ, որը իմ համար շատ յուրահատուկ է, քանի որ իր տեսքով եւ դիզայնով, նաեւ իր մեխանիզմով տարբերվում է մյուս կուբիկներից։ Կոչվում է հայլայն կուբ։ Նրա վրա չկան գույներ, բայց չափերով հնարավոր է հավաքել։ Երբ որ սկսեցի չոր հետաքրքիր ձեռքի աշխատանքներ ստեղծել, առաջինը պատրաստեցի այս նաչիկը, նա փոքր փոխվել է, նորոգման կարիք ունի, պատրաստման համար պետք է եղել հեռախոսի ակումբյատոր, փայտի կտորներ, հոսանքի կաբելներ և լույս։ Սկզբում որոշել էր, որ ներքա սուվինյատ լինի, ուղակի է ծանիվի նման։ Հետո ասեցի հնեցանը, որ մենակ անիվը պտտվի, երբ որ ես պետարներով թողնա։ Հետո որոշցի նաև շարժը կցեմ, հետո տեսա, որ նաև հնարավորը ոտ խավելացնել, որ նման լինի մարդը նոսուր է ծանիվ կշի։ Ուտենց կիշ-կիշ դետալ, երբ որ գաղափարներ եկա, ավելացրեցի, վերջում ստացես սիրում մեխանիզմը, նաև դույս է տալիս։ Այս նաչնիկը պատրաստել եմ բժշկական փայտիկներից, օգտագործել եմ նաև պատրոն, լամպ, որպեսզի տեղադրեմ մեջը լույսը։ Այստեղ նաև լուսացուցիչ կա։ Այս ռոլը սարքել եմ, որպեսի PlayStation-ը հնարավորություն լինի մեքենա քշել։ Այստեղ ջոյստիկը քանդել եմ եւ այն կանտակները, որոնք պատասխանում են անիվների թեքելու համար, միացրել եմ իսկական ռոլից։ Որպեսի ամեն անգամ ես պուլտովախտի համար էլեմենտ չառնենք, ես հեռախոսի ակումուլյատորներ եմ միացրել, որ կարանք նա զարատշնիկով լիցքավորը։ Հիմա ոլովա պատում ենք կաբելը, որ միացնենք իրա ճիշտ տեղը։ Ակումուլյատորները կարանք նա լիցքավորը։ Հիմա նաև կարանք նայենք, թե քանի վոլտ է, ինչքան զարյատկա վերցրել։ Հիմա միացնենք հաստատուն հոսանք, վոլտերի չքանը, չա տալի։ 4 վոլտ, 15 միլի վոլտ։ Անիմացիայի մասին գիտելիքներ ստացել եմ Թումոից, երբ որ գնացի Թումո, առաջինը հենց անիմացիայի դասընթացներին եմ մասնակցել, գաղափար ստացել եմ հենց այդ դասընթացներից։ Ես Թումո գնացել եմ 14 տարեկանից, արդեն 2 տարի է հաճախում եմ Թումոյի ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն։ Ես անիմացիոն ֆիլմը պատրաստել եմ, որպեսզի մասնակցեմ մրցույթի։ Ճիշտ է, ինչ որ հաջողության չհասա, տեղ չգրավեցի, բայց բազմաթիվ հմտություններ ձեռք բերեցի այս անիմացիոն ֆիլմի ստեղծման ընթացքում։ Մինչև անիմացիան ստեղծել, նկարել եմ ստորիբորդ, որի օգնությամբ հենց այդ ստորիբորդն է ժողովրդել, թե որ էպիզոդից հետո որ էպիզոդը պետք է սկսվի, ինչ անցումներ պետք է լինի։ Էպիզոդներ կան, որոնք բնական նկարված են, եւ էպիզոդներ կան, որ խորամանկորեն ենք ստացել։ Օրինակ, այստեղ բնական քայլում են վարժապետ եւ աշակերտները, իսկ հաջորդ էպիզոդը
Este arten ոչ մեկ չի քայլում, ուղղակի ունենք թղթի շարժումով ու այս երևնու անցնելով ստացել ենք քայլելու էֆեկտ։ Բացի այդ ձեռքով պատրաստած ինչ-որ մեխանիզմների, չգիտեմ, մեքենաներ, դրանց բացի նաև հետաքրքրում գյուղատնտեսությամբ հայաթում երկու հատ մեծ գիլազի ծառ ունենք, որվա մեծ մասը դեղ եմ անցկացնում, ուտում եմ, քաղում եմ, հյուրասիրում եմ հյուրերին մեր գյուղի ջրերը, հունականում խմելու պիտանի չեն, որտեղ քլորացված ջր են, դրա համար էլ մեր գյուղը ավտա գալիս Սթալինի ջուրա ծախում, հիմնականում ես եմ խմում այդ ջրից։ Նաև տանը կենդանիներ եմ պահում, խոզ, հավ, կատու, այդ հիմնականում շատ կատուներին եմ սիրում, մոտավորապես 8 կատու կա մեր հայատում, կեսը գալիս են, կեսնի հարևանի տունն են մնում։ Իսովի պահում ենք, մի օր իրանց տունն են հացուտում, մի օր մեր։